Ադրբեջանցի պատգամավորները պատրաստակամություն են հայտնել այցելել Երևան, մասնակցելու Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի հանձնաժողովների նիստերին։ Ազատությանը հայտնեց իշխանական պատգամավոր հայաստանյան պատվիրակության ղեկավար Մարիա Կարապետյանը։ Ադրբեջանի պարագայում քննարկվում է 3 պատգամավորի այց Երևան։ Ովքեր են? Ազեր Քարիմլի, Թայիր Միրկիշվիլի, եւ Սոլտան Մամադով անունով պատգամավորներ։ Ես կասեի, քանի որ պլանավորման փուլում է գտնվում գործընթացը, հնարավոր չէ այդպիսի հստակ պնդում կատարել, որ վերջնական համարտիկ պատրաստակամություն են հայտնել գալ Հայաստան, այժմ գործընթացը պլանավորման շուրջ է։ Եվրանեստը Եվրախորհրդարանի եւ Արևելյան գործընկերության 6 երկրների՝ Մոլդովայի, Ուկրաինայի, Բելարուսի, Հայաստանի, Ադրբեջանի եւ Վրաստանի համագործակցության խորհրդարանական հարթակն է։ Վեհաժողովի նիստերը ռոտացիոն սկզբունքով են անցկացվում։ Այս անգամ հերթը Հայաստանինն է։ Նիստը Երևանում կանցկացվի փետրվարի 21-22-ին։ Երևանը հյուրընկալելու է փետրվարի 21-ին եւ 22-ին Արևելյան գործընկերության խորհրդարանական վեհաժողովի բյուրոյի եւ հանձնաժողովի նիստերը։ Եվրանեստի լիագումար նիստը Երևանում անցկացվել է 2015 թվականին, սակայն ադրբեջանական պատվիրակությունը հրաժարվել էր Հայաստան գալ։ Այն ժամանակ Հայաստանի պատվիրակության ղեկավարը հանրապետական պատգամավոր Արտակ Զաքարյանն էր։ Նախկին պատգամավորը հիշեցրեց, հրաժարվել էին պատճառը բանելով, թե Եվրանեստը պատրաստվում է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եվրանեստի շրջանակում վերջին անգամ Բաքվից պատգամավորներ Երևան ժամանել են 2012 թվականին։ Նույն տարում էլ Երևանից են մեկնել, որոնց թվում է եղել Արտակ Զաքարյանը։ Ապրիլյան պատերազմից 1 տարի անց 2017-ին Եվրանեստի շրջանակում Երևանից Բաքու են մեկնել պատգամավորներ Արմեն Աշոտյանն ու Մանե Թանդիլյանը։ Միջազգային տարբեր նիստերի շրջանակում Երևանից Բաքու այցեր էլի են եղել։ Ամեն դեպքում ես կարող եմ փաստել, որ նախկինում Ադրբեջանի պատգամավորներ Հայաստան այցելել են, Հայաստանի պատգամավորներ Ադրբեջան այցելել են։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը, որ բոյկոտել է միջազգային պատվիրակություններում աշխատանքը, Երևանում սպասվող նիստին մասնակցելու է։ Պատգամավոր Արթուր Խաչատրյանն ասաց, հարցեր ունեն անվտանգությունից մինչև Հայաստանում ժողովրդավարությանը վերաբերող։ Բազմակողմանի հարցեր ենք բարձրացնելու, Արցախի հարցը, անվտանգության հարցը, էներգետիկ անվտանգության հարցը, ժողովրդավարական ինստիտուտների, ժողովրդական ինստիտուտների հետ կապված հարցեր, Հայաստանում նրանց գործունեության վերաբերյալ։ Նիստին մասնակցելու պատրաստակամություն են հայտնել Եվրոպական խորհրդարանի շուրջ 10 պատգամավոր, նաև Ուկրաինայի, Վրաստանի պատվիրակությունները։ Բելարուսի մասնակցությունը վեհաժողովին կասեցված է մարդու իրավունքները ոտնահարելու պատճառով։ Մոլդովական պատվիրակությունը COVID-ի պատճառով Երևան չի ժամանի։ Նիստը կանցկացվի մարզահամերգային համալիրում, օրակարգում մարդու իրավունքներին, ժողովրդավարությանը, տնտեսական, էներգետիկ, անվտանգությանը վերաբերող հարցեր են։